դուք ձեր խոսքում նշեցիք, որ դեռ ամիսներ առաջ կանխատեսել եք, որ որոշ բուժհաստատություններ են փակվելու, հիմա էլ խոսվում է այն մասին, որ որոշ համայնքներում ծննդատներ են փակվելու, ձեր կարծիքով այս ամենն ինչի համար է արվում։ Այս ամենը ազգակործան ծրագիր է, ազգադավ ծրագիր է, երկիրը քանդելու ծրագիր է։ Երբ որ մոտ 1.5 տարի առաջ ես ինքս էի ներկայացնում իմ ծրագիրը եւ ասում էի, որ այ Արսեն Թորոսյանը նորից նշանակվեց նախարար, ես իր փոխարեն կա, ինչ կանեի, ես ինչ էի ասում։ Ասում էի, որ առաջին հերթին պետք է բժիշկների, քաղաքացիական բժիշկների թիմեր ստեղծել տարբեր մասնագետների, հատուկ վերապատրաստում անցնեին այդ մասնագետները եւ պատրաստ լինեին պատերազմական պայմաններում պատերազմի դաշտում, ռազմի դաշտում բժշկական օգնություն ցույց տալու համար, որովհետև այսպես բարձակարգ կլինիկայում կամ պոլիկլինիկայում աշխատող բժիշկը կխառնվի իրար, ինքը պետք է հատուկ վերապատրաստում անցնի։ Այսինքն պետք է ուժեղացնել այս ձևով մարդիկ իմանային, որ իրենք ունեն կոնկրետ պահեստ, որտեղ ունեն կոնկրետ դեղորայք եւ բժշկական սարքավորումներ, եւ հենց կարմիր լամպաչկան վառվել, իրենք պետք է անմիջապես հավաքվեն եւ գնային կոնկրետ այսինչ կետ։ Դրա փոխարեն ինչ է արվում։ Փակվում են ծննդատներ, այն էլ սահմանամերջ շրջաններում։ Պատերազմական իրավիճակում մենք գիտենք, որ անգամ դպրոցները, մանկապարտեզները վերենացում հոսպիտալների։ Բժշկական հաստատություն, որտեղ կան բժշկական սարքավորումներ, որտեղ աշխատում են մասնագետներ, կան բժիշկներ, բուժքույրեր, միջին բուժ պերսոնալ, հա, դու փակում ես, որպեսզի ինչ անես, որպեսզի վերացնես այն կետը, որը վաղ մյուսօր Աստված մի արածեք կարող է վերածվել հոսպիտալի, թե դու դատարկում ես այդ շրջանը, որտեղ մենք հասկանում ենք, որ այդ գյուղերը դատարկվում, որպեսզի դու թուրքին ասես էստի համեցեք, ինչ ես դու անում։ Ես համանում իրապես ազգադավ ծրագիր։ Ես հստակ մենք այլ վտանգել ունենք, որ այդ ծնունդները իրենք տաներում են լինելու։ Այսինքն, այսպես կոչված տատմերերի ինստիտուտն է զարգանալու, ինչը իր հերթին խիստ վտանգավոր է։ Բացի ծնուններից, նաև աբորտները, հա, պտղի հեռացումը տնային պայմաններում են արվելու, ինչը կրկին վտանգավոր է եւ ինֆեկցիայի տեսակետից եւ արգանդի պատի պատրման տեսակետից։ Ոնպես որ սա, ես ուրիշ բառ չունեմ, սա ազգադավ, ազգակործան ծրագիր է։ Եվ ես ասում եմ, նախաձեռնում եմ քայլեր, հույս ունեմ, որ եկող շաբաթվա ընթացքում կհասցնեմ այդ ամենը կազմակերպել, եւ անհապաղ պետք է Արսեն Թորոսյանին հերացնել այդ պաշտոնից, այն պայմանով, որ այդտեղ պետք է գա ազգանվեր մարդ աշխատելու, այլ ոչ թե հերթական սորոսական։